Դուք բազմաթիվ այսպես ակցիաների եք մասնակցում, դեսպանատների եք նամակներ հանձնում, ինչ ունեք ըստ էության, այդ հանձնած նամակներից քանիսն ունեցան արձագանքներ և արդյոք այդ քանից հետո դեռ հույս ունեք, որ ինչ-որ իրավիճակը փոխվի, հենց նամակներ հանձնելու մեթոդով։ Հարցի մեջ մի շատ լավ բառ ասացիք, լավ հարց դրեցիք, հույս ունեք, ինչ ասելա հույս ունենք, եթե հույս չունենք, պետք է գնանք կոտորվենք, ես հայ ազգին, ես ուզում եմ այստեղի դիմեմ հայ ազգին, ես նամակի համար չէ ինքան, ես հայ ազգը որոշել է ինքը մեռնի չեմ հասկանում, դա կոտորվի, ես ով այս տարբերություն դրել, որ ես մեկ հայը Ղարաբաղցի է, Ղարաբաղի առանձին հարցը, կարող ես Սարդարապատի ճակատամարտի ժամանակ հայությունը կիսված էր 15 տեղ, թե մեկը շուրնուխցի է, մեկը Ղարաբաղցի է, մեկը որտեղից, հա։ Հիմա հարց եմ տալիս, ես ձեզ այդ հարցին հարցով պատասխանում, հայերը ինչ ասելա հույս ունեմ, հույս չունեմ, չէ, բայց ես չեմ կարող առանց պայքարելու նստեմ, ես զարմանում եմ ժողովուրդ ուր ա գնում, ընկել են երկու թափթփուկի թեթևասոլիկի հետևից, որ Արցախի հարցը մեր երկրի կործանում ատանում, պետք է Արցախը մոռանանք, բայց հստակ ծրագրավորած վերացնում են Հայաստանի պետականությունը, հայ ժողովրդին եմ դիմում, ինչ ասելա Արցախի, բոլորին հայտնի է, որ Արցախի Հայաստանի այսօրվա երրորդ կոչված հանրապետությունը ստեղծվել է հատկապես Արցախի հարցի բարձրացման հիմքում, 88 թվականի շարժման հիմքում, պատահական չի, որ 88 թվականի շարժման հիմքում ստեղծված Ղարաբաղ կոմիտեի կառավարության անդամները հենց դարձել են երրորդ հանրապետության իշխանություն, հիմա մեր թշնամիները կարողացել են, մեր գաղափարական թշնամիները կարողացել են ժողովրդի մեջ սերմանել, որ Հայաստանը, հայերը հատվածական ժողովուրդ են, կա Արցախի հայություն, կա Լենինականի հայություն, կա Գյումրիի հայություն, հետաքրքիրը որ համ Լենինականի հայություն կա, մեր մոտ համ Գյումրիի հայություն կա, չեք չկասկածեք, որ գնաք Գյումրի հարցնեք, իրանք կլեն ասել, որ կեսը Լենինականց են, կեսը Գյումրեց։ Մեր թշնամիներին հաջողվել է մեր գլուխը մտցնել, որ Արցախը բեր է Հայաստանի համար, ու այս պետությունը, քանի որ ստեղծվել է արցախյան հարցի վրա, իր հիմքում ընկած է Արցախի հարցը, երբ որ Արցախի հարցը այս պետության տակից հանեմ, պետությունը փլուզվելու է, դա լավ գիտեն մեր թշնամիները, դա լավ գիտեն նաև նրանք, որ այսօր Հայաստանում իշխանություն են զավթել, բայց ես չգիտեմ այդ մարդկանց, հա նրանք ինչ պատասխանատվություն են վերցնում, նրանք գիտեն, կարողա ժողովուրդը չգիտի, ժողովրդի անգիտության վրա խաղում են ցույց տալիս, որ պետք է Արցախը հանելով պետք է պետությունը պահենք, Արցախը հանելով պետությունը փլուզվելու է, իշխանությունը զավթածները դա գիտեն, բայց ինչ են ուզում, ոնց են պատկերացնում, մի քանի տարի դու պատասխանատվության տակից ինչպես են դուրս գալու, անհասկանալի է, ես ոնց են իրանք իրենց եփած ճաշը ուտելու, թռնելու, որտեղ պետք է թաքնվեն, հնարավոր չի լինելու թաքնվել, հիմա մի գաղափար ցեղասպանության գաղափարի վրա և Ղարաբաղի բանի միացման գաղափարի վրա ստեղծվել այս պետությունը, երկու հարցն էլ տակից քաշում են հանել, ոչ կարողա հայամետ հայության մասին մտածող ուժը այսպիսի բան անի, պարզ երևում է, հստակ որ սրանք ղեկավարում են դրսից,